Մայրաթորում էր Եվրոպայի եկեղեցիների կոնֆերանսի ղեկավար Մարմինը, որը ժողով գումարեց նոյեմբերի 25-ին։ Հայաստան են եկել ղեկավար Մարմնի օրթոդոքս, կաթոլիկ, լյուտերական մոտ 30 պատվիրակ տարբեր երկրներից վաղարավության մայրաթորում Եզնիկ արքեպիսկոպոս Պետրոսյանի հանդիսապետությամբ համատեղ աղոթք հնչեց։ Եզնիկ Սրբազանն իբրև հայ հոգևորական ընդգրկված է կոնֆերանսի ղեկավար Մարմնում։ Մայրաթորի արտաքին կապերի բաժնի ղեկավար Նաթան արքեպիսկոպոսը բացման խոսքում անդրադարձավ Հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված այս տարվա միջոցառումներին. 1.5 միլիոն նահատակների սրբադասմանը զուգահեռներ անցկացրեց առաջին համաշխարհայինի և մեր ժամանակների միջև, երբ ըստ սրբազանի նմանատիպ սցենարով կրկին ճնշում և սպանում են քրիստոնյաներին։ Երբ այսօր ուսումնասիրում ենք արևմտյան Եվրոպայի տնտեսական վիճակը, առհասարակ ողջ Եվրոպան, որի մասն էլ Հայաստանն է, չենք կարող անտարբեր մնալ ահաբեկչության խնդրի ներգաղթյալների հոսքի ճգնաժամի նկատմամբ։ Դրանք կքննարկենք մեր այս երրորդ հանդիպման ընթացքում։ Եվրոպական եկեղեցիների կոնֆերանսը խաղաղության, արդարության և հաշտեցման կոչանող էկումենիկ քրիստոնեական կազմակերպություն է, որ միավորում է Եվրոպայի քրիստոնյա եկեղեցիների մեծամասնությանը՝ բողոքական, ուղափառ, անգլիկան, հնավանդ կաթոլիկ, բարեկարգյալ և այլ քրիստոնյա եկեղեցիներին միավորող կազմակերպությունը հիմնվել է 1959-ին, այսօր արդեն անդամակցում են շուրջ 125 եկեղեցի։ Քրիստոնեական այս կառույցը երկրորդ աշխարհամարտից հետո բաժանված Եվրոպայի ազգերի հաշտեցմանը նպաստող նպատակով է ստեղծվել։ Հանդես է գալիս նաև եկեղեցիների ու դավանանքների միջև էկումենիզմի ոգուն հարազատ փոխադարձ հարգանքի և համագործակցության հաստատման համար։ Թեպետ մենք առանցին եկեղեցիներ ենք, այնուհանդերձ արմատապես մեկն ենք, խաչն է միավորում համայն մարդկությանը, ասում է կազմակերպության ղեկավար անգլիկան եկեղեցու եպիսկոպոս Քրիստոֆեր Հիլը։ Նա ցույց է տալիս իր կրած հայկական խաչը, այն Վազգեն Վեհապարն է նվիրել, տարիներ առաջ դեռ սկսնակ հոգևորականին։ Այս խաչն ինձ նվիրվել է հայկական սարսափելի երկրաշարժից հետո։ Շատ ու շատ տարիներ առաջ Բրիտանիայում անգլիկան արքեպիսկոպոսի գլխավորությամբ մեծ արշավ հավաքագրվեց և ես այդ արշավի անդամ էի։ Այդ ժամանակ Վեհապար հայրապետի կողմից արժանացա այս խաչին։ Մենք, որպես քրիստոնյաներ, շատ նմանություններ ունենք։ Մենք լոկ քրիստոնյաներ չենք Եվրոպայից, մենք մարդիկ ենք, որ ապրում են քաղաքականությունների, հավատքների խաչմերուկում։ Մենք խոսք ունենք ասելու Եվրոպայի ոգուն, այդ իսկ պատճառով այստեղ ենք։ Մայրաթոր Սուրբեջ միացնում երրորդյան նիստի ընթացքում քրիստոնյա պատվիրակները քննարկեցին աշխարհում տիրող իրավիճակը, մերձավոր արևելյան պատերազմները, քրիստոնյաների նկատմամբ կիրառվող բռնությունները։ Հիմնական հարցերից մեկն էլ ապագայի 2016-ի տեսլականի ռազմավարության քննարկումն էր։ Ըստ էության, այս կառույցն ուսումնասիրում է հարցերի լուծման հնարավորությունները։ Եկեղեցական էկումենիկ կառույցները միջեկեղեցական էկումենիկ որևէ բան փոխելու համար չեն, որևէ բան ավելի խորհրդատվության միասին իրար հետ համագործակցելու հիմնական առաքելությունն ունեն։ Նույնիսկ եկեղեցների համաշխարհային խորհուրդը, որ էկումենիկ ամենամեծ կառույցն է, ունի ոչ թե որևէ բան փոխելու, այլ եկեղեցում օգնելու, որպեսզի եկեղեցները գան միասին միության, միասին աշխատելու։ Հետևաբար եկեղեցների եվրոպական կոնֆերանսի առաքելությունը այս իմաստով շատ տարբեր չէ, ոչ թե փոխել, այլ թերևս նպաստել, որ որևէ բան փոխվի։ Լուծումները, որոնք առաջարկում ենք, հարկավոր է քննարկել քաղաքական գործիչների հետ։ Կարևոր շեշտադրությունն այն է, որ այլադավանները մեխանիկորեն չպետք է ճշնամի համարվեն։ Փարիզում, Մալիում վերջերս տեղի ունեցած ահաբեկչությունների ետևում կանգնածներն են ճշնամիներ, սակայն շատ զգույշ պետք է վերաբերվել մյուսներին, չորակելով նրանց որպես բռնակալներ։ Ուստի փորձում ենք քաղաքական այդ քննարկումներին մարդասիրական երանգ հաղորդել։ Մենք քաղաքական գործիչներ չենք և մենք չէ, որ պետք է խնդիրներ լուծենք, սակայն այս քննարկումներում փորձում ենք քրիստոնեական մոտեցումն առաջ քաշել։ Եվրոպական եկեղեցիների կոնֆերանսի ղեկավար Մարմնին ընդունեց Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսը։ Զրույցի ընթացքում նա ընդգծեց, վերջին տարիներին հայերը միջոցներ են ձեռնարկում հայոց ցեղասպանության ճանաչման համար։ Ճանաչման և դատապարտման միջոցով հնարավոր է կանխարգելել պատմության կրկնությունը։ Հայրապետը նշեց, որ հատկապես Ֆրանսիայի ահաբեկչությունից հետո քրիստոնյա աշխարհը պետք է եզրակացություններ անի և միավորվի ընդդեմ նման արարքների։ Հերմինե Հակոբյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական կյանք։